Էսի բամիայով պամիդորա, էսի ծիրանի մուրաբայա, պատրաստում եմ վարունգի մարինատ, հեսա։ Ձեր աշխատանքներն է, այո։ Իմ աշխատանքն է։ Գեղեցիկա։ Նկատել եք, գյուղերում ձմեռն ուրիշ է, բաց բակեր, ծխացող տանիքներ, վառվող փայտի հոտը խառնված սառը օդի հետ և լռություն, որն այնքան ծանոթ է մանկությունից։ Տների ներսում վառարանի տաքությունն է, տատիկի պատմությունները, պապիկի լռությունը, այն լռությունը, որ ամեն ինչից շատ բան է ասում։ Այստեղ ձմեռը սառը չէ, որովհետև մարդիկ են ջերմ։ Ձմեռը գյուղում հիշեցնում է, թե որտեղից ենք եկել եւ ինչքան էլ հեռու գնանք, մանկության այդ ձյունը միշտ մնում է մեր մեջ։ Մարլենը տատը և Վարդկես պապը թերևս 60 և ավելի գարուններ են տեսել միասին, միշտ հաշտ, սիրով, մեկը մյուսին լրացնելով։ Դե իհարկե, չկա անխռով ընտանեկան երջանկություն, բայց դա էլ է միշտ հեշտ լուծվել։ Վեճի մշտական հաշտարարը Մարլենը տատիկն է եղել։ Չէ, հա, խռովության որն է։ Մարդ ես, էլի։ Ջայանում ես, ինքդ քեզ խռովում ես, հետո ինքդ քեզ։ Իսկ ո՞վ է առաջինը բարիշուն։ Որ կողմում եք։ Հավատում ես, այդ արդեն ավտոմատ ստասում։ Ասեմ ես եմ բարիշում, ես կարող է շատ վիրավորում։ Դուք ձեզ բացրեք պահում։ Հիմա էլ եք պատահում էլ ես ասում եք մի կիսատ պռատ խռովում եք, հա։ Ոչինչ, արմաշ, տենց էլ պետք է լինի, բա։ Խռովել է տևում, ասենք եմ ստեյս գնաց մինչև ընդ արդեն դե բարիշ ես, էլի։ Գյուղի մեծերը շատ չեն խոսում, բայց երբ խոսում են, բառերն ավելորդ չեն։ Նրանց ձայնում տարիներ կան, ձմեռներ, կորուստներ ու պահված հավատ։ Այստեղ մարդիկ մաքուր են ոչ թե որովհետև հեշտ է, այլ որովհետև այդպես են սովորեցրել։ Ազնիվ աշխատանք, պարզ սեղան, բաց դուռ։ Փիսիկները։ Մի հատ էլ շունա։ Տոգո։ Իրանք միասին են ապրում։ Հա, աղբերությունը։ Ասի մի հատ բանտամ թող։ Իսկ անուններ ունեն։ Տոգո։ Շան անունն է։ Հա։ Իսկ կատուների անունները։ Կիսկա, էմեդնիչա։ Ու հաշտ համերաշ խապրում են։ Շատ։ Տեսատես ինչ են անում, Լիանա։ Բրավո։ Հեսա հետի խլում, սաղտանում։ Նայ, ուրեմ իր անունը թողել է, նայ, ուզում է նրանցունը տա։ Նրանք վերցնում են, որ գալիս է։ Հա, իրար չեն վիճում, էլի, ով առաջինը կուտի, որ Երբեմն վիճում են, հա։ Դե շունը իր շնությունը անում է, ոնց էլ որ ասում է ես եմ ուստա։ Մարլենը տատիկի մասին։ Մարլեն տատին աշխատում էր մեր գյուղում, Արտելը։ արտել էր կոշում, կարի արտել ունի, դե աշխատում մորքունել էր, աշխատում իր այդ աշխատում է։ Դուք տեսել եք իրեն, հոդից ասել։ Ես գնացի, որ պատվերանի, տեսա։ Ամիսը մի անգամ գալիս էր կասում շալվար էր զարկած տալը իրան։ Ժուրիկ տղա էր, Մի անգամից եք սիրահարվել։ Հենց ասած մի անգամից։ Մի անգամից է առաջին հայացքից։ Առաջին հայացքից։ Վարդկես պապի, իսկ դուք ինչ խորհուրդ կտաք երիտասարդներին, հա, որ այսօր ինչ անեն, որ պահպանեն հայկական ավանդույթները եւ ընտանիքը։ Խորհուրդ կտամ, որ շուտ ամուսնանան, ունենան երեխաներ։ Ո՞րն է դրա առավելությունը շուտ ամուսնանալու։ Գուցե խորհուրդ իրան Երեխաներ, ընտանիք կազմելու, տուն տեղ ստեղծելու, շուտ ամուսնանալը հենց այդ առավել շուտ արտանալն է։ Շուտ բայց նաև գիտակցաբար է, այո, որտեղ այսօր ամեն մեկ երրորդը բաժանվում է։ Այդ արդեն բաժանվելը չի ասի դրա հետ կապվել։ Ուրեմն երեխեք է բանը մնայուն են, չէ։ Այսինքն դուք կարևորում եք ամուսնանալը։ Ինչ կլինի։ Հարգանք մեծերի հանդեպ։ Ցանկալի կլինի, որ չբաժանվեն։ Դե որ բաժանվում են, դե իրանց խելքից։ Թե ինչը չի հերիքում իրանցը, որ բաժանում են։ Էն էլ հիմա։ Հա, կյանքումս մի հատ զոյի պաշ չկա։ Ու չմեր կարա։ Լիանա ջան, սպասի։ Չեք կարա։ Քանի չեմ մոռացել, նշեմ, թո ինքը հիշի։ Մի անգամ ես ու կեսուրս գնացել էինք Բանջարի։ Ուրեմն ինքը եկել էր տունը, իմ տղան էլ երևի մի 10 տարեկան կներ։ Բա արի տղա ջան, ձվածեղ սարքենք ուտենք։ Եկել էր որ ձվածեղ սարքեր, ուրեմն ձուն ջարդելա, աղը գցելա, խառնելա, աղը գցելա։ Ասում եմ լցրել եմ առաջինը տերուսա դրել։
Ես նայում այրեսս, ասում եմ, ինչ այրը, Վակ ջան, ինչ ես Նայ նայում։ այրես, դա քսես, Հələ մի հատ կեր հետ ինչ ես սարքել։ Ասում են հենց աղի էր, գցել էին հավերին մի շաբաթ դերներներ։ Էդ է իր սարկազները։ Այ առաջ անգամ փորձել եմ ինչի ստացվել։ Ձեր պատրաստածն է, այո։ Ավանդական պատրաստակ արիշտանը ամեն տարի պատրաստում ենք, ուղարկում ենք երեխեքիներ Ռուսաստան։ Մեր յուղի ավանդույթն է։ Հիմա պատրաստում են պետական թողջայելություններ առնեն, որ չգիտեն, պարտադիր չի իրանք էլ։ Բայց տարբեր չեն որակային առումով։ Չէ ասի։ Տարբեր չեն, էլի նույն մարդիկն են էլի սարքում։ Պապին էլ գիշեր, ցերեկ պապին բերող այլ է, ամեն ինչ։ Տիկին Մարլենը, կհիշեք ձեր ամուսնու հետ ունեցած ձեր առաջին հանդիպումը, ինչպես ստացվեց, որ ընտրեցիք հենց Վարդգես պապին։ Վարդգես պապին։ Ինչը գրավեց նրա մեջ առաջին հերթին։ Շուստերի տղա էր։ Ես էլ աշխատում էի մեր այդ Կարի արտել կա, իմ մուրաքույրը այդ Կարի արտելում էր աշխատում, ես էլ ընդ գնացել եմ ուչենիկ եմ։ Դե այդ ամուսինս նախ այն ժամանակ դե ջահել տղա էր, լսելով իր անկերոջը, իմ քույրը իր անկերոջը եղբոր կին էր։ Լսելով նրան եկել են ընդեղ, որ ինձ տեսնեն։ Քույրս ասեց, որ այս տղան քեզ ուզում է։ Մի խոսքով դե եկան գնացին մի քանի անգամ ընդեղ ինքն էլ հա գալիս էր ճոխ իր համար շորեր էր զարկած տալի, կոստյում, շալվար, ժիլետ, հաճախակի էր գալի։ Այտենց արդեն ծանոթացավ, ընտելացավ, գնացին եկան իմ հորտուն այն ժամանակը այդքան տես չէր, որ հանդիպեին դրսերում կամ չգիտեմ ոնց։ Եկան խոսեցին իմ պապայի հետ, ասեցին, որ ուզում ենք ձեր աղջկան։ Պապաս էլ դե մի օր երկու ժամանակ տվեց իրանց, հետո եկան արդեն։ Մինչ մենք կխոսենք եւ Տիկին Մարլենան կվերապրեր իր կյանքի ամենագեղեցիկ ակնթարթները, վարարանն անշեջ ճարճատում էր եւ կանչում դեպի իրեն։ Որոշեցինք վայելել հին ժամանակների ամենասիրված պլեջի համը, որն այսօր էլ դեռ ակտուալ է հարմարություն ունեցող տներում կամ հաստատություններում։ Տիկին Մարլենայի համերի գանձերանն է, սովորույթի ուժով այստեղ ամեն տարի ստեղծվում են ավանդապաշտ կնոջ համեղ փակոցները։ Էսի բամիայով պամիդորա, էսի ծիրանի մուրաբայա, էսի թզի մուրաբայա։ Դուք սովորել եք ձեր տանը, թե ձեր սկեսուրն է ձեզ սովորեցրել։ Կեսուրս էլ է շատ բան սովորացրել, մամաս էլ է շատ բան սովորացրել, երկուսից էլ շնորհակալ եմ իմ այսօրվա ամեն ինչ որ կարում եմ պատասխանել։ Դուք էլ ձեր երեխաներին եք սովորացրել։ Այո։ Թե նաև Հիմա հարցերին։ երկու աղջիկներն էլ հարսս էլ շատ ձեռի ջրով շատ կարողանում ամեն ինչ նրան էլ իր մաման։ Ձմեռը գյուղում ուրիշ է, այստեղ ձյունը պարզապես եղանակ չէ, այլ հիշողություն։ Ամեն առավոտ արթնանում ես ձյան մեջ խրված տների լռությունից ու թվում է ժամանակը մի պահ կանգի առել։ Ծխնելույզներից բարձրացող ծուխը վկայում է տների ներսում ապրող ջերմության մասին, իսկ բակերում մաքրվող ձյունը գյուղական առօրյայի շարունակության։ Բակում խաղացող երեխաների ձայնը մանկություն է հիշեցնում։ Քաղաքի աղմուկից հեռու գյուղի ձմեռը սովորեցնում է հանգիստ ապրել ու ուրախանալ փոքր բաներից։ Ձմեռը գյուղում հիշեցնում է մի պարզ ճշմարտություն. իսկական գեղեցկությունը հաճախ լռության մեջ է, իսկ մանկության հուշերն այստեղ ապրում են յուրաքանչյուր ձյան փաթիլի հետ։